սկզբում ներքևի հատվածում տեղադրում ենք սվարաթուղթ, վրա այստենում ենք Կալիֆոռնիական հենց կամուր որդերի, ավելացնում ենք Սենդայի մնացորդ ու վերջ։ 16-ամյա Ալան ասիական խոհանոցից բաղադրատոմս չէ, որ բացատրում է, նա պատմում է իր ստեղծած փոքրիկ սարքի մասին։ Վերմի Ֆերմանյանից ներկայացնում եմ մի համակարգ, որտեղ որդերը, Կալիֆոռնիական որդերը ուտում են Սենդայի մնացորդները, արդյունքում առաջանում է կոմպոստ, որը նախ օգուտը համը մեթան չի առաջանում։ Ալան իր նախագծով նվազեցնում է սննդային թափոնները բնակարաններում, սարքը հարմարեցված է բնակարանային պայմաններին։ Հասկացանք, որ բնակության մեջ մի հատ մեծ խնդիր կա, որ սննդային մնացորդների 1/3 մասը թափվում են աղբամաններ, ու արդյունքում առաջանում է մեթան, ու դրա համար մենք որոշեցինք ինչ-որ մի բան նախագծել, որ մեզ կօգնի, որ սննդային մնացորդները մարդիկ չթափեն աղբամանը, ու քանի որ Հայաստանը բնակության մեծ մասը ապրում են բնակարաններում, դրա համար մենք փորձեցինք նախագծել մի ծրագիր, որը նաև կփորձվի տեղադրվել բնակարաններում։ Նախագիծը սկսել է 2022-ի հունվարին, կատարել հետազոտություն և որոշել ստեղծել մի սարքավորում, որը կտեղադրվի բնակարաններում, մեջը կլցվեն սննդային մնացորդներ, ինչից կստացվի բնական պարարտանյութ։ Յուրաքանչյուր որդ ուտում է իր քաշի կեսի չափով։ Այսինքն, եթե օրինակ 1 կիլոգրամ որդ կատեղ, իրենք սննդային մնացորդը կուտեն, ուրեմն կուտեն 1 օրվա մեջ կես կիլոգրամ։ Ալան նախատեսում է այս նախագիծը ընդլայնել, քանի որ արդեն պատրաստ է վերմակոմպոստերի առաջին նախատիպը, ընդունվում են պատվերներ։ Ալայն իր մտքեր իրագործելից աջակցել են Climate U-Turn նախաձեռնությունը և Օրվակո ընկերությունը։